Տիկին Փոստանջան, ինչ կերպ է գնահատում առաջիկայում ընդդիմադիր միավորումներ, հնարավոր են թե հնարավոր չեն, եթե այո, ապա այդտեղ ժառանգության տեղը որտեղ եք տեսնում։ Կարծում եմ ժառանգությունը մշտապես լինելով միավորման սկզբունքի կրողը և պաշտպանողը և իրագործողը, ինքը առաջատարներից մեկն է լինելու։ Հնարավոր համարում եք, այսպես ասած, նույն գետը երկու անգամ մտնել և ազատ դեմոկրատների հետ գան այդպիսի միավորում։ Չեմ կարծում, որ նույն գետը ընդհանրապես բնության մեջ այդպես չէ, չես կարող երկու անգամ նույն գետը մտնել, իսկ միավորումը չպետք է լինի շտապ և արհեստական հարցերի շուրջ, միավորումը պետք է լինի գաղափարական և արդեն իսկ կայուն ձևաչափով աշխատած խմբերի շուրջ։ Այսինքն բոլոր կամուրջները այդված են, թե այնուամենայնիվ չեք բացառում, որ կարող է այդպիսի միավորումներ լինեն ընտրության, չեք բացառում։ Ասում եմ, որ այսօր ժառանգության մեջ և ոչ միայն ժառանգության մեջ, այսօր ընդհանրապես ընդդիմադիր տիրույթում կա ընդամենը 2-3 մարդ, որ ունես շատ բարձր հեղինակություն, որոնցից մեկը դուք եք, հնարավոր համարում եք, որ դուք առանձին հնարավոր է ձեզ առաջարկություն լինի և դուք առանձին միավորվեք և առանձին լինեք իրենց հետ։ Առանձին ում հետ։ Առանձին, եթե ընդդիմադիր ինչ-որ որոշակի միավորումներ լինեն և ձեզ առաջարկ լինի, դուք կընդունեք, թե չեք ընդունի։ Ես ժառանգության անդամ եմ, ես կրում եմ ժառանգության գաղափարները և ժառանգության գաղափարների ներքո ես կարող եմ միավորումների մեջ մասնակցել կամ չմասնակցել։ Այսինքն բացառում եք, թե երբեք միասեք, երբեք որպես անձ անհատ Զարի Փոստանջան միավորի որոշակի միավորված անդիմադիր, այսպես ասած, միավորումների։ Ես նորից եմ կրկնում, ես ներկայացնում եմ ժառանգությունը։ Բացառում եք, այսինքն որպես անձ ես քաղաքականության մեջ միայնակ չեմ կարող հանդես գալ։ Նիկոլ Փաշինյանը կուսակցությունը հայտարարեց, որ իրենք միայնակ են գնալու, ոմանք սա շտապեցին գնահատել, որ ընդդիմադիր դաշտի ի սկզբանե գնում է ջլատում։ Դուք համաձայն եք դրա հետ, թե համաձայն չեք։ Ես չգիտեմ հստակ է այդ դիրքորոշումը, որովհետև դեռ կա բավականին ժամանակ։ Այսինքն հնարավոր է համարում, որ փոփոխություն լինի իրենց որոշման մեջ։ Ես չեմ բացառում։